Մեր պատմական ու ներկայիս փորձը ցույց է տալիս, որ անվտանգության միակ երաշխիքը խաղաղությունն է։ Այս մասին հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը Պրահայում Չեխիայի հայ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ։ Ըստ Փաշինյանի, ցանկացած երկիր, որը բանակ ունի, պատրաստվում է պատերազմի, բայց փորձը ցույց է տալիս, որ իրականում ոչ մի երկիր պատրաստ չէ պատերազմի, ուստի պետք է կառավարել պատերազմի հնարավորությունը։ Ակնհայտ է, որ առնվազն մեր միջավայրում կան ուժեր, ովքեր ուզում են մեզ ոչնչացնել, որպես պետություն, որպես առնվազն որպես պետություն։ Եվ մեր առաջին ռեակցիան պետք է լինի այդ ցանկությունը կառավարել, որովհետև պատերազմի պատրաստվել չպատրաստվելն էլ է այդ ցանկությունը կառավարելու տրամաբանության մեջ։ Բայց ընդհանուր առմամբ, երբ որ ինչ ենք մենք խոսում խաղաղության մասին, որովհետև մեր փորձը պատմական և իրական պետք է մեզ ցույց տա, որ անվտանգության միայն մի երաշխիք կա, այդ խաղաղությունն է։ Խոսելով 44-օրյա պատերազմի մասին, վարչապետը նշել է. «Մենք ինքներս մեզ հետ պետք է առերեսվենք մեր ընկալումների, մեր պատկերացումների, անվտանգային մեր համակարգերի հետ»։ Ինչու չկարողացան կառավարել պատերազմի հետ կապված իրադրությունը, որովհետև այն կառավարելու համար մենք պետք է անենք որոշ արձանագրումներ, որոնք նախկինում չէինք կարողանել։ Օրինակ մենք տեսանք ՀԱՊԿ-ի ամգործություն 2021 թվականին, 2022 թվականին։ Մենք պետք է առերեսվենք այս իրողության հետ։ Սրանից ես չեմ ասում, որ մենք ընդ որում պետք է հնարավորինս ոչ էմոցիոնալ ձևով առերեսվենք։ Հասկանանք ինչ է տեղի ունենում և ինչու, և որը պետք է լինի այդ ամեն ինչին մեր ռեակցիան։ Հայաստանը տնտեսական ենթակառուցվածքային առումով զարգանում է, սա շատ կարևոր է հատկապես անվտանգության առումով, որովհետև այն ապահովելու համար անհրաժեշտ են ռեսուրսներ, սակայն ըստ վարչապետի միայն ռեսուրսները բավարար չեն։ Ես մի քանի անգամ առիթ ունեցել եմ ասելու, որ իմ վարչապետության շրջանում ընդհանրապես ոչ մի բնակավարում, ոչ միայն բանակի, այլև որևէ բնակավարում չկա այնպիսի մի ծրագիր, որը չի իրականացվել այն պատճառով, որ գումար չկա։ Որովհետև երբ որ փող չի լինում, թվում է թե փող լինի, ինչ ուզենաս կանես, բայց երբ որ փողը լինում է, պարզվում է, որ նաև չի, որ փող որ ունես, ինչ ուզենաս կանես, որովհետև դա այնքան լրացուցիչ բարդությունների ու նրբությունների հետ է կապված, որ դժվար է պատկերացնել, բայց մյուս կողմից իհարկե պետությունը պետք է ունենա ռեսուրսներ։ Չեխիայում ապրող արցախցի արվեստագետը հետաքրքրվել է, թե ինչպես է վարչապետը պատկերացնում Ադրբեջանի հետ խաղաղությունը, գուցե հողեր զիջելով։ Ի պատասխան Փաշինյանն ասել է. Արցախը չի հանձնվել, 2018 թվականից ինքն արել է ամեն հնարավորը, որ պաշտպանության բանակը պատրաստ լինի պատերազմի։ Վարչապետը նկատել է, որ 1994 թվականին արցախյան պատերազմում հաղթելուց հետո Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի բնակչության թիվը նվազել է, Ադրբեջանինը կրկնապատկվել։ Այդ հողերը, որ ասում եք հանձնել են, քանի մարդեր ապրում այդ հողի վրա 30 տարվա ընթացքում, քանի մարդեր ապրում այդ հողի վրա, ինչ ավելացված արժեք էր ստեղծվում այդ հողերի վրա մեր բանակի համար, մեր պետության համար, քանի կոպեկի հարկ է գեներացվել, որ մեր զինվորը ավելի շատ աշխատավարձ ստանա, համարյա ոչ մի բան։ Վարչապետը դիմելով վերոնշյալ հարցը բարձրացրած հայ համայնքի ներկայացուցչին հորդորեց հայրենիքը հերվից սիրելու սովորությանը վերջ տալ։ Հողը կներեք, դուք եք հանձնել, որ հաղթանակած հողը թողել եք, եկել եք, ապրում եք երջանիկ կյանքով Պրագայում։ Այդ դուք ձեր հեռանալով այդ հողը հանձնել եք, որովհետև հողը ձեզ համար է։ Ըստ Փաշինյանի, Հայաստանի արտաքին քաղաքականության բանաձևերի մեջ պետք է լուրջ փոփոխություններ արվեն։ Մեր արտաքին քաղաքականության առաջնային նպատակը պետք է լինի մեր հարևանների հետ մեր հարաբերությունները, առաջին նպատակը։ Այնպես չի, որ այդ խնդիրը մեր արտաքին քաղաքականության մեջ չի եղել, բայց դա մի քիչ երկրորդ, երրորդ, չորրորդ պլան է եղել, որովհետև մեր ընկալումը եղել է այն, որ ընդհակառակը մեր արտաքին քաղաքականության նպատակը պետք է լինի այն, որ մենք մեր հարևանների հախից գանք։ Նիկոլ Փաշինյանի խոսքով պետք է հասկանալ, թե մեր նպատակները որքանով են ծառայում մեր շահերին։ Ես ուղիղ ասում եմ, առաջիկա տարիներին մեր պետության, առաջիկա 2-3 տարում մեր պետության լինելիությունը ապահովելով, մենք մեր պետության լինելիությունը կապահովենք առաջիկա 100 տարվա ընթացքում։ Հասկանում եք, սա ինչ մեծ և գլոբալ նպատակ է, և պետք է կենտրոնանալ այս նպատակի վրա։
Հայ համայնքի ներկայացուցիչներից մեկի հարցին, որը վերաբերում էր իր և զինվորականների ռազմական տրիբունալի առաջ կանգնելու հնարավորությանը, վարչապետը պատասխանեց. Օրակարգում կա ռազմական տրիբունալ ստեղծելու հարցը, ինչպես կան քաղաքական վերաքննիչ առաջին Ատյանի դատարան։ Ես 2020 թվականից հետո դուրս եմ եկել ժողովրդի առաջ եւ ասել եմ, ժողովուրդ ջան, եթե դուք որոշեք, որ ինձ պետք է գնդակահարել, ես այդ գնդակահարության պատիտակ հնազանդ կանգնելու եմ։ Եվ որ պահին էլ որոշեց ժողովուրդը, ես մեկ այդ պատիտակ ոչ հնազանդ կանգնելու եմ, այլ հնազանդ կանգնած եմ։ Լուսինե Գրիգորյան, Ֆրինյուս, Ազատ լուրեր։